Պարզապես պետք է վերցնել եւ կապել։ Եւ սկսենք մեզնից, նորից եմ կրկնում։ Օրինակ, ինչի մեր պարեկային ծառայողները չեն կապում ամրագոտի, տիկին Սարգսյան։ Չեն կապում։ Ես կարամ բազմաթիվ ֆոտոներ անեմ եւ ուղարկեմ ձեզ, որ չեն կապում։ Ես հասկանում եմ, որ իրենց ծառայության բնույթը ենթադրում է, որ իրանք երբեմն կարող են չկապել եւ դրանք դրա իրավունքը ունեն։ Ճանապարհային ոստիկան, պարեկները, հրշեջները, շտապ օգնության մեքենաները, բայց երբ որ ինքը կապում է եւ պարտադրում է, քաղաքացին ավելի հեշտ է ենթարկվում, չի ասում, բա ինչի դու չես կապել։ Ես ձեզ խնդրում եմ, էլի, եկեք պայմանավորվենք այդ մեկով եւ մի պարզ բան էլ, այսօր ամսի հունիսի 4-ն է, կարանք օրինակ մեր բոլոր հարգելի, սիրելի, պաշտելի քաղաքացիներին տալ 10 օր, ասել հարգելի քաղաքացիներ, հունիսի 15-ից հետո մի հոգի չամրակապված եղավ, մեզնից չփոշմանեք։ Հենց ձեր իսկ առողջության եւ կյանքի համար կարանք տես բան պայմանավորվենք, թե չէ։ Որտեւ այն բաների դեպքում, լուսաթափանցելության դեպքում պայմանավորվեցինք ու եղավ դա, բարեբախտաբար, որտեւ այնտեղ էլ էր դժվարությամբ առաջ գնում գործը, իսկ այս մեկով դուք հիմա ես խնդրում եմ մի ասեք, որ մենք ամեն օր վարչարարությունը ուժեղացնում ենք, մենք ունենք 50,000 կամ 100,000 ակտի տուգանք, այդ չի անցնում այդ պատասխանը։